Ողջույն։ Factor TV տաղավարում զրուցելու ենք Օրբելի կենտրոնի փորձագետ Աղասի Մարգարյանի հետ վարդես, պարոն Մարգարյան, ձեր կարծիքով արդյոք արտահերթ ընտրություններին մասնակցելու մասին Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունը ստիպեց, որ իշխող Իմ Քայլը խմբակցությունը հայտարարի, թե արտահերթի այսպես մեծ պահանջ չկա, ըստ Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցների, պարզապես այս իշխանությունը վախեցավ մրցակցել նրա հետ։ Միանշանակ ոչ, որովհետև դրանք բոլորովին տարբեր հարթությունների վրա գտնվող հարցեր են։ Ռոբերտ Քոչյանը հայտարարել է արտահերթ ընտրությունների մասնակցելու մասին, ցանկության մասին, ենթադրյալ արտահերթ ընտրությունների նորմալ process է։ Ընդ որում նորմալ նաև նկատի ունենալով այն փաստը, որ վերջին 2-2.5 տարում Ռոբերտ Քոչյանը անընդհատ հայտնում է խոսում է եւ հայտարարում է քաղաքականություն վերադառնալու մասին, այս վերջերս նաեւ մեծ քաղաքականություն վերադառնալու մասին, չնայած ինձ մոտ բազմաթիվ հարցեր կան ընդհանրապես թե այն ինչ կատարվում է Հայաստանում այդ մեծ քաղաքականության գնահատականին կարող է արժանանալ թե ոչ, կամ ընդհանրապես քաղաքականության կներեք։ Այստեղ խնդիրները տարբեր են եւ պատճառահետևանքային կապերը բացարձակապես տարբեր են։ Այսինքն պայմանավորել Իմ Քայլը խմբակցության օրերս առաջ հրապարակած հայտարարությունը արտահերթ ընտրությունների մասին եւ Ռոբերտ Քոչյանի հարցազրույցի եւ իր հայտարարությունը դրանց մասնակցելու ցանկության մասին, կարծում եմ որևէ կերպ իրար հետ չեն աղերսվում եւ չեն հարաբերվում։ Բացի այդ, խոսել իշխանության վախենալու մասին կոնկրետ Քոչյանի հայտարարության համատեքստում կարծում եմ այդքան էլ նպատակարար չէ, որովհետեւ եթե Ռոբերտ Քոչարյանը կարողանար սպառնալիքներ ստեղծել իշխանության համար, խոսքը քաղաքական սպառնալիքների մասին է բնականաբար, ապա դա վաղուց արած կլիներ։ Ընդ որում արած կլիներ հենց նոյեմբերի 9-ից հետո, նոյեմբերի 10-ից հետո, երբ երկիրը եւ ամբողջ ներքաղաքական ամբողջ երկիրը գտնվում էր այդ հայտնի պայմանագիր, չասենք, հայտարարության ազդեցության տակ եւ կարելի է ասել, որ մեր երկրում ֆորս մաժորային իրավիճակ էր։ Եթե այդ իրավիճակում որևէ քաղաքական ուժ չի կարողանում կապիտալիզացնել իր ամբողջ պոտենցիալը եւ իշխանության համար սպառնալիք ստեղծել կամ դառնալ իշխանության այլընտրանք կամ վերջի վերջո թեկուզ հանրային մոբիլիզացիայի արդյունքում գալ իշխանության, ապա դրանից հետո մի քանի ամիս հետո ներկա պայմաններում ինչ որ ենթադրյալ անորոշ ժամկետում անցկացվելիք արտահերթ ընտրություններում սպառնալիք դառնալ գործող իշխանությանը կարծում եմ անիմաստ է եւ նույնիսկ զավեշտալի։ Որովհետեւ այս իշխանության այսպես ծանր քննադատողներից է համարվում երկրի նախագահ եւ հատկապես նրա թիմակիցները նշում են, որ նա ճգնաժամային կառավարիչ է եւ բավականին այսպես համահունչ է մեր օրերին, ինչպես 2000-ականներն են հիշեցնում, տնտեսությունը կարող է ոդքի հանել, այս վիճակից փրկել։ Պարոն Քոչարյանի թիմակիցները կրկին անգամ առաջնորդվում են հերթական միֆով, որը ստեղծվեց 2000-ականներին, 2010-ականներին, դա այդ 2000-ականների ճգնաժամային վիճակ եւ այլ եւ այլ եւ այլ։ Երկնիշ տնտեսական աճեր էր արձանագրվում։ Okay, երկնիշ տնտեսական աճեր արձանագրվում, ոչ մեկ դա չի շղթում, բայց գիտեք, մենք մշտապես խնդիր ունենք ինչ որ անձի եւ փրկիչի հետ կապելու խոշորագույն process-ները, որ տեղի ունենում։ Եթե մենք տրամաբանորեն նայենք, այսինքն քարոզչությունը այդ նույն 97-8 թվականից սկսված եւ քաղաքական քարոզչությունը եւ այն ժամանակվա մամուլը Քոչարյանի եւ աջակիցների այդ Քոչյանը ընդ որում Ռոբերտ Քոչյանը այնտեղ անհատ չէր, ինքը որոշակի խավի ներկայացուցիչներից մեկն էր։ Հիմնականում պնդում էին, որ 90-ականներին երկիրը քանդվել է, ընդ որում քանդել է Լևոն Տեր-Պետրոսյանի եւ ՀՀՇ-ն, հետո Քոչյանը եկավ, սարքեց եւ փրկեց։ Բայց ռեալները բոլորովին ուրիշ են։ Նայեք, դրամաբանորեն 94 թվականին ավարտվեց պատերազմը, զինադատարով համենայն դեպս ակտիվ փուլը պատերազմը ոնց որ չի էլ ավարտվելու։ Դրանից հետո երկրում տեղի ունենալու որոշակի գործընթացներ, տնտեսությունը, չգիտեմ, այնտեղ մասնավորեցում եւ այլ, վայրիվերո process-ներ, իդեպ, ես չեմ ուզում
ինչ-որ վարդագույն երանգներով ներկայացնեմ 90-ականները։ Բոլորս գիտենք ինչ էր կատարվում, դա մասնավորեցումն էր, տնտեսությունը քայքայվել էր, որտեղ հսկայական խորհրդային միությունն էր փլոզվել եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց պատերազմից հետո 94 թվականից հետո մինչև 98 թվականը Ռոբերտ Քոչարյանի իշխանության գալը երկիրը ապրում էր համեմատաբար խաղաղ փուլում։ Կային վայրի վերումները, կային բազմաթիվ արոտավոր երևույթներ, որոնք որևէ մեկը չի շղթում, բայց այդ փուլը ստեղծեց այն ստարտային իրավիճակը, այն ակունքները, այն արմատները, որի վրա եկավ իշխանության Ռոբերտ Քոչարյանը։ Եվ այդ ժամանակաշրջանը իդեպ համընկավ համաշխարհային տնտեսության զարգացման կարելի ասել ծաղկուն փուլի հետ։ Եվ նա միակ ղեկավարն է, որ ժամանակ պատերազմ Հայաստանը չտեսավ։ Հիմա գալով այս արտահերտ ընտրությունների փաստորեն թեմային, հա, տեսեք, Իշխան Սարաթելյանը դաշնակցությունից հետևյալն է ասում, արտահերտից հրաժարվել են, քանի որ վարչապետը հասկացել է ընտրություններով շանս չունեն վերարտադրվել եւ որ հայրենիքի փրկության շարժումը մարել է եւ կարծում են թե կանցնի կգնա, սա իշխանությունն է կարծում, ինչ կասեք այս փաստարկի վերաբերյալ։ Կարծում եմ, որ հայրենիքի փրկության շարժում ասեցիք, հայրենիքի փրկության շարժման ներկայացուցիչը պարզապես իրավունք չունի խոսել արտահերտ ընտրությունների մասին, որովհետև իրենք իրենց շարժումով, իրենց ստեղծած այդ 17 հատ պլյուս կամ մինուս պլատֆորմներով, ընդ որում մի քանի ամսում են ստեղծել այդ պլատֆորմները, մի քիչ տարօրինակ է, էլի, իրենք ի սկզբանե մերժեցին ընտրությունների գաղափարը, արտահերտ ընտրությունների։ Չեն մերժում, պարզապես իրենց տեխնատուր։ Իրանք ասում են իշխանությունը մեզ տվեք, հետո մի տարի հետո կանցկացնենք։ Ինչ իմանանք, հիմա այն որ ասում է դու էլ ասա։ Չէ, այդ մարդիկ իշխանություն են ուզել եւ իրենց միակ քաղաքական օրակարգը եղել է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ինչը քաղաքական process-ում ինքը մնա պրիմիտիվ է։ Չես կարող քաղաքական օրակարգ ստեղծել չունենալով որևէ առաջարկ հանրությանը, քաղաքական դաշտին, քաղաքական էլիտաներին, քաղաքական ուժերին, մի խոսքով մեր հասարակության ակտիվ, նեղ եւ լայն բոլոր շերտերին։ Չես կարող ստեղծել օրակարգ, պահանջելով միայն Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ ձեր տեխնացուի վարչապետ դառնալը։ Ընդ որում այստեղ բազմաթիվ շերտեր կա, չենք ուզում չխորանանք էլի, թե ինչու այդ տեխնացուն ընտրվեց, ինչու որոշվեց, ինչու որևէ հաջողություն եւ արդյունք չունեցավ 17-ի պլատֆորմը եւ հիմա ինչ որ հայրենիքի փրկության շարժում, ընդ որում այդ բարձրագոչ անվանումներով հայրենիքի փրկության, չգիտեմ, համահայկական, համահայաստանյան, համաազգանյան, դե կային, հա, բարեգործական խմբակներ կային, խոսքով այդ չանդրադառնանք դրանց։ Այդ անունները չեմ համապատասխանում իրենց կատարած հանրային մոբիլիզացիային։ Եվ այստեղ վախենալ, չէ, ես ընդհանրապես հակառակն եմ համոզված, որ իրականում մեր հանրության մի որոշակի հատված, ընդ որում ստվար հատված, չի էլ ուզում արտահերտ ընտրություններ։ Բայց ես վերանալով այդ հայտարարություններից եւ գնահատականներից իշխանության վախենալու եւ այլն, ոչ, այս իշխանությունը բավական պատկառելի համակրանքի քվեներ կարծում եմ կստանա այս պայմաններում, բայց ես չեմ ուզում դրանով արդարացնել արտահերթի չգնալու գաղափարը, այլ ընդհակառակը արտահերթ ընտրությունները հրամայական են երկրում քաղաքական ճգնաժամը հաղթահարելու համար։ Ես չեմ խոսում ժամկետի մասին։ Մինչ արտահերթ ընտրությունները կան բազմաթիվ կարևորագույն քայլեր, որոնք պետք է արվեն։ Առաջնայինը իհարկե ընտրակարգի փոփոխությունն է։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունն է, կուսակցությունների մասին օրենքի փոփոխությունն է, դատաիրավական համակարգի ռեալ երևացող շոշափելի բարեփոխումների կատարումն է։ Դա կլինի 3 ամսում, 2 ամսում, թե 6 ամսում, ես չեմ կարող գնահատել։ Դուք այնուամենայնիվ արտահերթի կարիք տեսնում եք։ Իհարկե, տեղունեցածին գնահատական տալու նպատակով։ Չէ, ասի միայն գնահատականի ասպեկտը չի այստեղ։ Մենք այսօր ունենք քաղաքական ճգնաժամ երկրում։ Դա որևէ մեկը չի հերքում։ Մենք ունենք ընդդիմության ճգնաժամ, մենք ունենք հասարակական տրամադրությունների խորհրդարանում արտահայտված լինելու ճգնաժամ, որովհետև չի համապատասխանում իրար։
երկրում կատարվել են արմատական եւ շատ խորքային փոփոխություններ, պատերազմ, պարտություն պատերազմում։ Այդ տեղաշարժերը պետք է արտացոլվեն երկրի քաղաքական դաշտում։ Բացի այդ, քաղաքական ճգնաժամի կոմպոնենտներից մեկը նաև այն է, որ քաղաքական ինստիտուտները, օրինակ խորհրդարանական ընդդիմությունը, դարձել է մարգինալ։ Ես ելի եմ ասել տարբեր առիթներով։ Պատկերացնում եք մի իրավիճակ, երբ գործող իշխանության այլընտրանքային վարչապետի տեխնացուն ներկայացնում է հրապարակում եւ այստեղ խորհրդարանական ընդդիմությունը ինչ որ արձագանքողական կամ կրավորական կեցվածք ունի։ Դե ԼՀԿ-ն էլ իր տեխնացուն ուներ։ Դե արձագանքողական, որտեղ ԼՀԿ-ն իր տեխնացուի մասին խոսեց այն ժամանակ, երբ այդ 17-ը ներկայացրեցին իրենց տեխնացուին։ Հետո միայն անուն տալով չի։ Գիտեք, հայտարարել ցանկացած մեկին վարչապետի տեխնացու կարելի է, ես էլ մենք էլ այստեղ կհավաքվենք, կգնանք, կասենք, չգիտեմ, Պողոսյան Սարգիսին մենք ներկայացնում ենք որպես մեր վարչապետի տեխնացու։ Ախր այդ որ այտենց հայտարարվում է, ներկայացվում է, տակը պետք է ինչ-որ բան լինի, քաղաքական կապիտալ պետք է լինի, կառույցներ պետք է լինեն, ենթակառուցվածքներ, ինչ-որ գործիքակազմ պետք է լինի, հելն հրապարակում հայտարարվել, ինքնահայտարարվել վարչապետի տեխնացու, դե գիտեք, այդ արդեն քաղաքականություն չի։ Պարոն Մարգարյան, հիմա հասկանանք, թե ինչու իշխող խմբակցությունը այսպիսի դիրքորոշում է որդեգրել, ակնհայտ է, որ 18 թվականի այդ վստահությունը եւ քվեները այս իմ քայլը խմբակցություն չի ստանալու եւ բնականաբար ցածր արդյունք պետք է լինի եւ պատերազմը եղել արդյունքը դուք ասացիք սոցիալ-տնտեսական վիճակն է ոչ բարվոք մեղմ ասած եւ այսպիսի քննադատություն մանդատային այդ կշռից վստահ լինելով որ իրենք զրկվելու են դրա համար էլ փորձում են ամեն ինչ տանել 2-3 տարի հետո այս իրավիճակը շտկել նոր այն ժամանակ այսպես ժողովրդի դատին ներկանալ եւ այստեղ քննադատություն, որ իշխող ուժը այսպես առաջնորդվում է իր նեղ կուսակցական շահերով։ Ընդհանուր առմամբ ֆիքսենք, որ այդ հարցի հասցեատերը հենց իմ քայլը խմբակցությունն է, բայց եթե մենք վերլուծում ենք նաեւ ակտիվ գործիչներին, կուսակցության, խմբակցության, մենք կարող ենք արձանագրել, որ խմբակցությունը այդ որոշմանը եկել է կոնսենսուսով։ Որովհետև կան գործիչներ, որոնք շարունակում են նշել արտահերթի անհրաժեշտությունը եւ ես կարծում եմ, որ այնպես չէ, որ այդ հարցը փակված է եւ օրակարգից դուրս է։ Ինձ թվում է, որ այնուամենայնիվ արտահերթ ընտրություններ մենք կունենանք երկրում։ Այստեղ գիտեք, շարժառիթների մասին կարելի է բազմաթիվ կարծիքներ հայտնել, սկսած նրանից, որ մարդիկ չեն ուզում թողնել իրենց մանդատը, աշխատանքը, աշխատավարձը, վերջացրած ձեր նշած կուսակցական շահով։ Բայց եթե մենք փորձենք համադրել փաստերը, ես ինքս կարող եմ բերել մի շարք փաստարկներ, թե ինչու, որով կարող եմ հիմնավորել, որ արտահերթ ընտրություններ պետք չեն։ Օրինակ, ես կարող եմ նշել, որ հավելյալ ֆինանսական ռեսուրս է, ժամանակի վատնում է, Հայաստանում ներքաղաքական կրկերը լարված են եւ հաշվի առնելով երկրում արկա զենքի քանակությունը նախընտրական քարոզարշավը կարող է անկանխատեսելի հետևանքներ ունենալ։ Խորհրդարանական ընդդիմությունը շատ ոնց ասեմ, խուսափողական եւ մերժողական է տրամադրված արտահերթ խորհրդարանական ընտրությունների առաջարկին, այսինքն կրկին դրված էր կոնկրետ անձի հրաժարականի պահանջ։ Գումարած սրան նույնը նաև հրապարակի արտախորհրդարանական ընդդիմություններ, որոնք իրենց քաղաքական օրակարգ սարքել են ելի մեկ անձի, թեկուզ վարչապետն է այդ անձը, բայց մեկ անձի հրաժարականի օրակարգ։ Այս պայմաններում բնական է, որ մեծամասնությունը կամ իշխող մեծամասնությունը, քաղաքական մեծամասնությունը նման որոշման է գնում, բայց ես նորից մնում եմ իմ մտքին, որովհետև մենք պետք է իմաստ տնենք այդ արտահերթ խորհրդարանական ընտրությունների մեջ։ Այստեղ կարևորը ոչ թե ընտրությունների ժամկետն է, անցկացնողն իշխանությունն է, չգիտեմ, կազմակերպողն է եւ այլ, այլ թե ինչի համար ենք մենք անցկացնում այդ ընտրությունները եւ ինչի համար են կարևոր։ Ես կարծում եմ, որ դրանք կարևոր են երկրում քաղաքական ճգնաժամի հաղթահարման սկիզբը դնելու։ Ես նույնիսկ հաղթահարման մասին չեմ խոսում, որովհետև
նույնիսկ արտահերտ ընտրությունները խորհրդարանական չեն կարող միանգամից եւ ամբողջական լուծել Հայաստանում արկա քաղաքական ճգնաժամը, որը չի առաջացել պատերազմից ի դեպ։ Դա մշտապես գոյություն է ունեցել հայաստանյան ներքաղաքական դաշտում։ Ընդհանրապես մեր ներքաղաքական դաշտը չափազանց բևեռացված ցակուցերի եւ չկայացած վիճակում է։ Այդ խնդիրը ուղղակի ներկա պայմաններում շատ ավելի սուր է դրսևորվում։ Տեսեք, պարոն Մարգարյան, երբ այսպիսի կարծիք դիրքորոշում է գալիս իշխող Իմ քայլը խմբակցությունից, նաև նման տեսակետներ են հնչում, որ գիտեք, հիմա այս 17 ուժերը, որ օրինակ խոսում են ապստամբության մասին, հա, իշխանությունը լեգիտիմ իրավունք է տալիս գնալ ավելի ռադիկալ քայլերի եւ ասել, որ գիտեք ինչ, իշխանությունը մեզ այլ ելք չթողեց, Փաշինյանը հրաժարական չտվեց, մի բան էլ այսպես ընտրություններ չանցկացրի եւ ահա մենք ստիպված ենք ապստամբել, ինչպես Վազգեն Մանուկյանն է առաջարկել բացեբաց։ Եկեք sense շերտերով պատասխանենք էլի, նախ ապստամբելը ոնց որ սահմանադրական տերմին չի։ Ապստամբության մասին ես իշքան համենայն դեպս փորձել եմ գտնել, հիշատակում կա Ամերիկայի Միացյալ Նահանգների որոշ նահանգների նահանգային սահմանադրություններում, տոլի օրենսդրություններում, որ ինչ որ ապստամբելու իրավունք ժողովրդի եւ այլն։ Ընդ որում կրկին ժողովրդի ապստամբելու իրավունք, եթե նույնիսկ ապստամբության մասին։ Երկրորդ, ովքեր են այդ մենքը 17 հոգին ժողովուրդն են, ապստամբությունը լինում է զենքով։ Այսինքն այդ հայտարարությունը ինչ է, տերորի թե քաղաքացիական պատերազմի հայտարարություն է, կոչ է, մարտակոչ է, ինչ է։ 17-ը ովքեր են, մենքը իրենք են, թե իրենց ժողովուրդն է։ Իրենց ժողովուրդը թող դուրս գա, տեսնենք։ Ժողովրդի ցանկացած հատվածի հետ պետք է հաշվի նստել։ Այդեպ դրա համար լուծում կա ազգային ժողովում, այտենց նվազագույն շեմը իջեցնում ես։ Օրինակ Իսրայելում 1% է, բայց դիմել զենքի եւ ես տեսել եմ այդ հայտը։ Միայն ապստամբությունները չէ, իրենց տարբեր այդ շարժման համակիրներ, մասնակիցներ, անդամներ, նույնիսկ ղեկավարներ ոչ թե ապստամբության մասին են խոսում, այլ զենքով հարցը լուծելու մասին։ Դե Վազգեն Մանուկյանը թիվ 1 դեմքն է, շարժման դրա համար են։ Դե, թիվ 1 դեմքը ապստամբության մասին է խոսում, թիվ 6 դեմքն էլ ասում է, դե կարող եք կարելի է նաև բան անել, սպանել վարչապետին ուղիղ տեքստով։ Օրինակ մի գրառում տեսա, գրած էր, որ բանը այդ մեջբերում եմ, դավաճանի թիկնապահներից մեկը կարող է հերոսանալ, այսինքն ինչ թիկնապահներից մեկը պետք է սպանի վարչապետին, ու կներեք, այդ արդեն քաղաքականություն չի, այդ ոնց որ քրեական հոդվածի տակ եք մտնում, այստեղ դատական հավաքարկի խնդիր ունենք, որ նման բարձի թողի իրավիճակում նման հայտարարությունների եզր է գնում եւ նման հայտարարությունները սերմանվում են հանրության մեջ, հասարակությունը սկսում են լսել նման տեքստեր։ Գիտեք, 1999 թվականի հոկտեմբերի 27-ից առաջ տևական ժամանակ, երբ որ ուսումնասիրեք այն ժամանակվա մամուլը, կային որոշակի թերթեր, որոնք շարունակաբար զարգացնում էին այդ միտքը, որ Վազգեն Սարգսյանի անձը արգելակում է Հայաստանի զարգացումը։ Դեպ այդ մասին հիշատակում կա նաև Վանո Սիրադարյանի հայտնի նամակում ողված։ Եթե բառացի կարող եմ հիշել էլի, ուշադրություն դարձրու ձևակերպման չարագուշակ անմեղությանը, որ քո անձը խանգարում է։ Այսինքն անձի դեմ պայքար է, անձին կարելի է անվանել գնահատել դավաճան եւ սպանել։ Չէ, կներեք, դա արդեն քաղաքականություն չի։ Եվ հաջորդ հատվածը մեզ այլ ելք չթողելը ինչ է նշանակում։ Այսինքն դուք պահանջում եք հրաժարական, մարդը հրաժարական չի տալիս եւ դուք այլ ելք չունեք։ Ես օրինակ մի ելք գիտեմ 2018 թվականին, երբ որ հրաժարականի պահանջ կար Սերժ Սարգսյանի, արդյունքում Սերժ Սարգսյանը այլ ելք չունեցավ հրաժարական չտալու, բայց այլ ելք չունեցավ ոչ թե զենքի սպառնալիքի տակ, ոչ թե զինված բանդայի սպառնալիքի տակ, ոչ թե ապստամբների ճնշման կամ սպառնալիքի տակ, այլ հայաստանյան հասարակության գերագույն հատվածի մոբիլիզացիայի
եւ իր դիրքորոշման արտահայտման արդյունքում Այսօրվա խնդիրն այն է, պարոն Մարգարյան, որ Նիկոլ Փաշինյանը գիտեն, բնականաբար հրաժարական չի տալիս, բայց պետք է փակել այդ արտահերտ ընտրությունների ճանապարհը, որովհետև նույն տեսեք, Ռոբերտ Քոչարյանը, որ ծայրահեղ ընդդիմության դիրքերից է անտես գալիս, պատրաստվում է մասնակցել քաղաքական process-ի, հա, այսինքն այդ զարգացման հնարավորություն պետք է չտալ քաղաքական ուժերին, որպեսզի դելեգիտիմանա զենքի ուժով իշխանություն փոխելու այդ գաղափարը։ Ես միանշանակ համաձայն եմ ձեզ հետ եւ քանի որ ես որոշումների կայացման վրա չեմ կարող, նո մենք բոլորս չենք կարող ազդեցություն ունենալ, առավել եւս որոշումներ կայացնել։ Ես դրա համար հակված եմ կարծելու, որ այնուամենայնիվ արտահերտ ընտրությունները կմնան օրակարգում, որովհետեւ գիտեք, միանգամից փակելը դա կարծում եմ ոչ նպատակահարմար է եւ ոչ էլ հեռանկարային։ Դա կարծես նեղացնում է քննարկումների դաշտը։ Խոսքը միայն զենքի մասին չի։ Զենքը այդ կոնկրետ շրջանակն է, հենց այդ շրջանակն է զենքից խոսում։ Հայաստանում փառք Աստծո կան բավականին առողջ անհատներ, առողջ գործիչներ եւ ուժեր եւ հանրության մեծագույն հատվածը ցույց տվեց իր մոտեցումը։ Մեր հասարակությունը մերժել է զենքը դեռևս ՊՊՑ գնդի գրավման ժամանակ։ Պրոստ ուղղակի։ Մեր հանրությունը մերժել է զենքի կիրառումը։ Սազնացարերը ձեզ կհիշեցնեն, որ լիքը մարդիկ գալիս են։ Դե լիքը մարդիկ, այո, 10-15 իրենց չէին պաշտպանում զենքի համար, իրենց նախ պաշտպանում էին սկզբում, եթե մենք լավ ենք հիշում։ Այդ մարդիկ հավաքվում էին, որ իրենց նկատմամբ հաշվի արտաշ չլինի։ Նախ դրա համար էին հավաքվում եւ հետո արդեն նոր քաղաքական որոշակի բողոք կար։ Բայց այդ մարդիկ չէին գալիս զենքով հարցերը լուծելու գաղափարները պաշտպանելու եւ այդ մտայնությունը կամ ինչեւ հիմա ես շատ լավ կարծիք ունեմ մեր հանրության մասին։ Պարոն Մարգարյան, հիմա զրույցի ավարտին գալով փետրվարի 20-ին հանրահավաք է հրավիրել 16 ուժերի այդ շարժումը։ Մինչ այժմ նրանց չհաջողվեց հասնել Նիկոլ Փաշինյանի հրաժարականին։ Ինչ է կարծում, ինչ գործիքակազմ է կորդեգեն, այսինքն ինչ ելքեր, ինչ քայլեր է մնացել ընդդիմության այս հատվածին հասնելու իրենց պահանջի իրականացման, այսինքն առաջիկա քաղաքական զարգացումներ դեպի ուր են տան։ Անկեղծ ասած չգիտեմ եւ ինձ չի էլ հուզում, որովհետեւ գործիքակազմերի ընտրությունը իրենց գործն է։ Իրենք եթե մտել են քաղաքական պայքարի մեջ, իրենք պետք է գոնե ինչ-որ գործիքակազմեր ունենան, ոչ թե մեծ հաշվով առաջնորդվեն բոլոր այն միջոցառումներով, նախաձեռնություններով եւ այն գաղափարներով, նույնիսկ ակցիայի ձևերով, որոնցով ներկայիս քաղաքական ուժը եկավ իշխանության 2018 թվականին։ Նոր բան չեն կարողանում հորինել այդ մարդիկ, դա էլ իրենց խնդիրն է։ Գիտեք, այստեղ սպասելիքները ինքնին արդեն իսկ իդերև են ելել։ Ոչ թե ես որևէ սպասելիք չեմ ունեցել, այլ հանրության մի հատվածի, որ այ ինչ-որ առողջ բան կձևավորվի։ Եվ հետո այդ 16 ուժերը հանրահավաք են հավաքել, բայց որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ 16 ուժերի համակիրների եւ Ռոբերտ Քոչարյանի համակիրները հաճախ նույնանում են։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը հայտարարելով արտահերտ ընտրությունների մասնակցելու պատրաստակամության մասին, չի խոսում է զուտ միայն ընտրական process-ի մասին։ Արտահերտ ընտրություններին մասնակցել նշանակում է ձևավորել քաղաքական թիմ, ստեղծել կուսակցություն կամ գոնե արկա կուսակցություններից ստեղծել ճակատ։ Միևնույն ժամանակ տենց իրեն հերրու է պահում այդ 16-ից, չնայած ակնհայտ են ստվերային եւ շատ սերտ կապերը Քոչարյանի եւ այդ 16-ի, 17-ի։ Դե ինքը Սերժ Սարգսյանը մյուսներ մասնակցում են այդ 16-ի շարժումը։ Շատ լավ են անում։ Հիմա պատկերացրեք մի իրավիճակ, երբ մարդիկ պատրաստվում են քաղաքական լուրջ պայքարի, իշխանություն դառնալու հավակնություն են ներկայացնում, արտահերտ ընտրություններին մասնակցելու հայտարարություն են անում եւ միևնույն ժամանակ պառակտվում են։ Տրամաբանական չէ։ Հիմա թե ինչ կարող է լինել, ես չգիտեմ։ Գուցե Վազգեն Մանուկյանին փոխեն Ռոբերտ Քոչարյանով, բայց Վազգեն Մանուկյանը իր մի շարք հրապարակային հայտարարություններով եւ բավական օդիոս, ինչը ինձ համար տարօրինակ էր, որտեղ նման փորձառու
քաղաքական գործիչը նմանօրինակ տեքստեր չպետք է ասեր, իր հայտարարություններով բավականին վարկաբեկեց այդ նույն 17-ին։ Ու այս պայմաններում, ասենք, դեռ ընտրությունների մասին օր հստակ չի, ժամկետ հստակ չի։ Ընդհանրապես հստակ չի իրենք լինելու են, թե չեն լինելու, արդեն իսկ ընդդիմության ճամբարում ինչ որ խլրտոցներ են, բաժանումներ են, ինչ որ ուժեր դուրս են գալիս այդ 16-ից։ Ախր հենց սրանք ցուցիչներ են, որ մեր քաղաքական դաշտը անկատար վիճակում է, շատ մեղմ ասած։ Եվ սա այս պարագայում հենց այդ անկատարության պարագայում էլ ապարմարյան հնարավոր է ձևավորվի ուժերի երրորդ բևեռ, այսպես հակադրություն օրինակ նույն Նիկոլ Փաշինյանի իշխանության նույն 16-ի, արդյոք տեսնում եք այդպիսի ուժեր, այսինքն կան քաղաքական գործիչներ, մարդիկ, որոնց դեռ հավատում են քաղաքացիներ։ Հավատալու խնդիրը, գիտեք, այդ բանը գործընթաց է։ Այդ տես մի անգամյա բան չէ։ Իհարկե մենք տեսնում ենք դաշտում, բայց շատ пассив կամ դերևս ոչ հանրային ճանաչելիություն ունեցող կամ համակրանք վայելող այդ երրորդ բևեռի ուժերին, ես երրորդ ուղիչ ասենք։ Օրինակ կա քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական երիտասարդներից կազմված եւ երիտասարդ քաղաքական ուժ է, որը սակայն հանրային մեծ համակրանքի դեր չի ասել, այսինքն մեծ աշխատանք ունեն անելու։ Կա հայ ազգային կոնգրեսը, որ բավականին կոշտ դիրքորոշում ունենալով գործող իշխանությանը միաժամանակ չի պատկանում որևէ կերպ, ասենք այդ 16-ին, 17-ին եւ 16 պլյուս մնացած 16-ին էլ, այսինքն ինքը երրորդ առանձինն է։ Կան մի քանի ուժեր, որոնք քաղաքական դաշտում կայանալու խնդիր ունեն, բայց այստեղ ամենակարևոր խնդիրը ներկա պայմաններում մեր հասարակության մեջ կա հսկայական մի հատված, որը որոշակի հիասթափություն չասեմ, բայց որոշակի քննադատական վերաբերմունք է որդեգրել գործող իշխանության նկատմամբ, բայց միևնույն ժամանակ մերժողական վերաբերմունք ունի այդ հայտնի շրջանակին եւ խմբերին։ Ու այդ հասարակության հատվածը կարելի ասել ներկայումս չկողմնորոշված, ինչ որտեղ նաև հիասթափված, իսկ ինչ որտեղ նաև անտարբեր եւ ապատիկ վիճակում է։ Սա վտանգ է մեր ամբողջ պետականությանը եւ ամբողջ քաղաքական դաշտին, ասեմ, գործընթացներին ասեմ, որովհետեւ երկրում ունենալ մեծ քանակությամբ անտարբեր եւ հիասթափված հանրային շերտ, դա ուղղակի անթույլատրելի է ներկա պայմաններում եւ իշխանության նաև կարևոր խնդիրներից մեկն է նաև սկսել երկխոսություն հենց այդ շերտի հետ։ Այդ շերտը այն համեմատաբար կայուն ոնց ասեմ, կայուն վարքագիծ ունեցող շերտն է, որը մեծ հաշվով գլխավորեց այն 18 թվականի այդ հեղափոխություն ասենք, համազգային շարժում ասենք, այդ շերտը հիմա անտեսված է զգում, որովհետև կան հստակ իշխանության կողմնակիցներ եւ կան շրջանակներ, որոնք իշխանությանը ամենավերջի գնահատականներն են հնչեցնում, ընդ որում ոչ քաղաքական տեքստով, բայց այդ կարևորագույն շերտ այդ երկուսի մեջտեղն է եւ հենց այդ շերտի հետ պետք է կամ իշխանությունը աշխատի, խոսի, երկխոսի, հաշվի նստի, կամ մեր քաղաքական դաշտում պետք է ձևավորվեն այդ ուժերը եւ ես հույս ունեմ, որ այնուամենայնիվ մենք կունենանք որոշակի նման ուժեր եւ կունենանք բազմաբևեռ քաղաքական դաշտ, որովհետեւ գիտեք քաղաքականությունը ինքը երբեք չմեռնող process է եւ միշտ ինչ որ մի հանգրվանի գալու ենք եւ ինչ որ մի բան մեկ է շարունակվելու է։ Շնորհակալություն այս զրույցի համար։ Շնորհակալություն։ Factor TV տաղավարում զրուցում ենք Օրբելի կենտրոնի փորձագետ Աղասի Մարգարյանի հետ։